Եգիպտացիները տոնում են իրենց ազատությունը։ Եգիպտոսը օրինակ ծառայեց ազատությունների խնդիրներ ունեցող տարբեր մերձավոր արևելյան երկրների համար, եւ Եգիպտոսի բողոքի ցույցերին հաջորդեցին Եմենը, Լիբիան, Սիրիան, Ալժիրը։ Բողոքի ցույցերի ալիք բարձրացավ նաեւ Իրանում, իսկ Բահրենում մեծամասնություն կազմող շիաները դուրս եկան բողոքի ցույցով թագավորական Սուննի ընտանիքի դեմ։ Այստեղ ցուցարարների ճամբարների վրա հարձակում գործեցին պետական զինյալ ուժերը, բախումների ընթացքում զոհվեց 5, վիրավորվեցին 200 ցուցարարներ։ Երկրի ընդդիմությունը հեռացավ խորհրդարանից եւ հայտարարեց, որ կվերադառնա ազատ ընտրություններից հետո։ Բողոքի ցույցերը շատ երկրներում հասան արձագանքների։ Եմենում նախագահ Ալի Աբդուլլան հայտարարեց, որ ցանկանում է իշխանությունը փոխանցել իր որդուն, սակայն ցուցարարները ավելին են պահանջում։ Իսկ որքանով են հնարավոր փոփոխությունները Մերձավոր Արևելքում։ Փորձագետները նշում են, որ խնդիրը Մերձավոր Արևելքում կառավարության անսահմանափակ իշխանությունն է եւ անհրաժեշտ են նոր բարեփոխումներ, թե տնտեսական, թե քաղաքական, թե հասարակական եւ թե կրթական համակարգերում։ Սակայն ռեֆորմները պետք է հաշվի առնեն երկրներում թե մշակութային եւ թե կրոնական արժեքները։ Արաբական լիգայի Միացյալ Նահանգներում դեսպան Հոսեյն Հասունան նշում է, որ այս երկրներում փոփոխությունները պետք է շրջադարձորեն չփոխեն մարդկանց մշակութային եւ հոգեվոր արժեքները, դրանք պետք է արվեն զգուշորեն եւ նրբանկատորեն։ Կարնեգի հաստատության վերլուծաբան Մարինա Աթոյը նշում է, թե դժվար է պատկերացնել, թե ինչ ընթացք կստանա բռնատիրությունից ժողովրդավարություն ուղղվող ալիքը, սակայն այն մեծապես կփոխի Մերձավոր Արևելքի քաղաքական համակարգը։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։